Տարին ինչպես դիմավոր ես, այնպես էլ այն կանցնի։ Ասույթի նման հնչող այս խոսքերն են գուցե պատճառը, որ մարդիկ ձգտում են ճոխսեղանների շուրջ դիմավորել նոր տարին։ Ակներ գյուղական թաղամասում դեռևս ամանորյա Երուսեր չի նկատվում։ Նախորդ տարիների ոգևորությունը չկա, ասում է ակներեցի Սերգեյ Ծատինյանը։ Իրենց ընտանիքում առանձնապես տոնական պատրաստություններ չեն տեսնում, ամեն տարիների նման համեստ սեղան են ունենալու։ Մենք այն բաները չենք անում, որ հետո անասունին տանք։ Մենք ուզում ենք նենց անենք, որ ինչքան կարում ենք, չունեցողին էլ կարենանք մի բան տանք, մի կտոր հաստանք, գոգրալի լոբիլի հերիքա։ Սերգեյ Ծատինյանն անմտություն է համարում մի քանի օրվա համար մեծ ծախսեր անել է, այն դեպքում, երբ մարդիկ օրվա ապրուստը հազիվ են վաստակում, ասում է տոնը լավ բան է, բայց ինքը վաղուց հրաշքների չի հավատում, ամանորյա հրաշքն էլ նրա համար կենցաղի հետ է նույնացվում։ Չէ՞լա հրաշք էլի, մենք սովնել ենք տեղել, հմիել հաց էլ կայտել ենք տենում, ինչ ես ուզում, հացը կա, եթե աշխատա տեղլի մի տեղ կան ժողովրդն աշխատեն, էդ ա պետք, խաղություն էլի, մեր սալդատներն ընդի գնան ծառայ են գան, էդ ա պետք, էլ մեզ ինչ ա պետք։ Իսկ ահա Սերգեյ Ծատինյանի համագյուղացի Կոհար Հովսեփյանը մեծ ոգևորությամբ է պատրաստվում ամանորին։ Վերջինիս համար ճոխսեղանի առկայությունը պարտադիր հանգամանք է ամանորը բարձր տրամադրությամբ դիմավորելու համար։ Տոնական գնումները մոտ 10 օր առաջ է սկսել, առատ գնումներին չեն խանգարել անգամ վերջին շրջանի թանկացումները։ Օրինակ մեր ամանորյա սեղանին աշխատում ենք, ոչինչ պակաս չլի, ոչ մեկից հետ չմնանք, ամեն ինչ էլ ունենում ենք սեղանին։ Մեկը մեկին ոչոչ աստեղ արդեն սեղանի մրցույթա հումարամցին է նստում է սոված։ Չնայած այդ խոստովանությանը, Գոհար Հովսեփյանը չի ժխտում, որ ինքն էլ գյուղի շատ կանանց նման ձգտում է, որ ամենից ճոխ սեղանն իրենց է լինի։ Ճոխ սեղանը բոլորն էլ օրինակ ասենք լաց են լում, չունենք, բայց ամեն օրը տոներին ու տունը մտնես, շատ ընտիր սեղաններ ունենք ցած։ Գոհար Հովսեփյանի մաղթանքը ամանորի համար մեկն է, լավատեսությամբ լցվել ու 2015 թվականից միայն լավն ակնկալել։ Դե ցանկանում եմ բոլորի օջախներում էլ լավ ամանոր անցկենա, լավ նոր տարի լինի, բոլորի հաջողություններ լինի, միշտ լավ բան սպասենք էլի, լսենք։ Սաղի նոր տարին շնորհավորում եմ, ուրախության, հաջողության, խաղության տարի լի։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։